Ժողովուրդ օրաթերթի խմբագրություն ներխուժելու աղմկահարույց միջադեպի մասին առավոտյան առաջինը երկրի գլխավոր ամբիոնից բարձրաձայնեց Նաիրա Զորաբյանը։ Նա կոչ արեց իրավապահներին անհապաղ պարզել միջադեպի հանգամանքները։ Երեք գիշեր դռնից եւ պատուհանից ներխուժել են ժողովուրդ կայքի թերթի եւ արմլուր կայքի խմբագրություն, ամբողջ խմբագրությունը տակնու վրա է արված։ Այս պահին ես հիմա քիչ անց, երբ որ քվեարկությունը ավարտվի, կգնամ եւ կոչ կանեմ մեր հանձնաժողովի իմ գործընկեր պատգամավորներին, եթե կա ցանկություն միանալ, եւ նաեւ մեր խմբակցության պատգամավորներին։ Հիմա կոչս իրավապահ համակարգին է շուտապույտ պարզել ինչ է տեղի ունեցել, ովքեր են խմբագրություն ներխուժածները, որ ամբողջ խմբագրությունը տակնու վրա են արել եւ ինչ են փնտրել, եւ կարծում եմ մենք շատ արագ կստանանք այդ բոլոր հարցերի պատասխանը։ Ավելի ուշ պարզվեց, անհայտ անձին գիշերը պատուհանից մտել են խմբագրություն, տակնու վրա արել գույքը, փորփրել դարակները, մտել խմբագրի սենյակ, վնասել շքամուտքի տեսախցիկները։ Թերթի հիմնադիր իմ քայլը խմբակցության падգամավոր Թագուի Թովմասյանի փոխանցմամբ նախնական տեղեկություններով խմբագրություն ներխուժած անձինք որևէ բան չեն գողացել։ Չգիտեմ ինչ են գտել, որովհետև մենք հիմա չենք կարողանում, այսինքն խմբագրության ոչ մի աշխատակից չի կարողանում ստուգի իր իրերը, գտեղում են թե տեղում չեն։ Արտակուստ, այսինքն այն իրերը, որոնք որ արժեք են պարունակում, հեռուստացույց, տեսախցիկներ, ձեր օգտագործման թանկարժեք, չգիտեմ, այսպիսի բաներ կան խմբագրությունում, որոնք չեն տարել։ Եթե գողություն լիներ, բնականաբար պիտի այս իրերը տանեին։ Սա լրատվամիջոցին վախեցնելու, ճնշելու փորձ է, համոզված է օրաթերթի խմբագիր Քնար Մանուկյանը։ Ըստ նրա, միջադեպը առնչություն ունի մարտի 1-ի գործի վերաբերյալ թերթի հրապարակումների հետ։ Հատուկ հնչական ծառայություն են այդ սույն քրական ցուցմունքները հրապարակել գործի շրջանակներում, կրկին ինձ հրավիրել է հարցակումության։ Հարցակումվել եմ, ուղղակի նախաքննական գաղտնիք չեմ կարող հրապարակել դրանց բանին, ես կրկին հրապարակավ հայտարարել էի, որ իմ խախտված իրավունքների հետ կապված ես դիմել եմ մարդու իրավունքների պաշտպանին, պարոն Թաթյանին, որը խնդրի մասին տեղյակ է։ Դեպքի վայրը ժամանել նաև Նաիրա Զորաբյանը, ում կարծիքով նույնպես տեղի ունեցածը գողություն չէ։ Այնուամենայնիվ, падգամավորը դեպքի հանգամանքների վերաբերյալ հայտարարությունները թողեց իրավապահներին, ինքը կգործի իր լիազորությունների շրջանակում։ Մենք հիմա հանձնաժողովով մեր եւ նաեւ падգամավորներով առաջիկայում հանդես կգանք հայտարարության, կոչ անելով իրավապահներին հնարավորինս սեղմ ժամկետներում բացահայտել տեղի ունեցածը, որովհետև սա աննախադեպ է, սա ցինիզմ է, սա ուղղակի, եթե սա չբացահայտվեց, նշանակում է սա լինելու է նախադեպ, որ ում դուրը ինչ չգա, ինչ հոդված չգա, կամ ինչ ցուցմունքների հրապարակում չգա, գործի այս գործելավոճով։ Ազգային ժողովի падգամավորները անվերապահ աջակցություն են հայտնել ժողովուրդ թերթի եւ արմլուր կետեյեմի գործընկերներին, խոստանալով, որպես ազգային ժողովի падգամավորներ հետամուտ լինել հանցագործության լիարժեք եւ ամբողջական բացահայտմանը։ Նոր Հայաստանում խոսքի ազատությունը անբեկանելի, անոտարելի իրավունք եւ արժեք է եւ անթույլատրելի է դրա դեմ ուղղված որևէ ոտնձգություն։ Ժողովուրդ թերթի եւ արմլուր կետեյեմի խմբագրության դեմ կատարված այս անձագործությունը իրականում ուղղված է բոլորիս, Հայաստանում ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պաշտպանությամբ մտահոգված բոլոր քաղաքացիներից եւ քաղաքական գործիչներից, նշել են նրանք։ Միջադեպի վերաբերյալ քննչական կոմիտեն տարածել է հաղորդագրություն, ըստ որի դեկտեմբերի 19-ին ժամը 00:30-ից մինչեւ 10:20 անցած ժամանակահատվածում անհայտ անձը տեխնիկական միջոցների գործադրման բացել է խմբագրության պատշգամբի լուսամուտը, ապօրինի մուտք գործել ներս եւ փորձել գողություն կատարել, սակայն իր կամքից անկախ հանգամանքներում հանցագործությունը ավարտին չի հասցրել։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, քննություն է տարվում խմբագրությունից գողության փորձ կատարելու, լրագրողի մասնագիտական օրինական գործունեությանը խոչընդոտելու դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։